շատ խիստ կերպով ասել, որովհետև մեր շարքերում հանկարծ մարդիկ են թափանցում, որոնց ձեռքերին հայտնվում են տարբեր տեսակի գործիքներ։ Ուղակի վերստին հայտարարում եմ, իրենք այս շարժման հետ կապ չունեն, ոչ բովանդակության և ոչ էլ էության հետ։ Բացարձակ կապ չունեն։ Եվ թե ինչ են ուզում դրանով անել, ես չգիտեմ, բայց մեզ համար հստակը շատ պարզ է, որ մեր ընթացքը դրա մասին չեն, և մենք խստորեն դատապարտում ենք դա, այնպես ինչպես խստորեն դատապարտում ենք ոստիկանական բռնությունները, 7-8% մարդ ծեծել ես, վերստին ասում եմ, դա ուղղակի թշնամությունը, որը հարուցված է դարձյալ այս մարդկանց կողմից, և սակայն այդ թշնամությունը, թշնամություն չի, հրահանգը, որը վերածվել է թշնամության, և նաև ջանադրաբար իրականացնելն եմ ասում դրա, 7% մարդ է ծեծում տվել, իմանալ